Ինչ արեցիք այդ անձնագրերի քաղաքացիություններից հրաժարվելու ՌԴ եւ Կիպրոսի, ի վերջո մի շաբաթ մնաց ընտրություններին։ Գործընթացը Ասել էիք Վարդևանյանին ասնեմ, Վարդևանյան չի պատասխանում, էլի դրա համար ձեզ եմ Վարդևանյանը մի քիչ մեծամտածել։ Ես ձեզ լուրջ պատասխանում եմ, Դե հարցը ախր ցանկանում եք վարչապետ դառնալ։ Այո, դրա համար ամեն անգամ նույն հարցը չեն տալիս։ Դա պրոցես է։ Ստանում են պատասխան։ Ինչ եք արել։ Դրա համար ասում եմ, այդ պրոցեսը։ Դրա համար սկսել ենք պրոցես։ Պրոցեսը ժամանակատար է։ Պրոցեսը ո՞րն է, ինչ պրոցես եք սկսել։ Կոնկրետ ինչ եք արել։ Եթե ես ուզում եմ քաղաքացի Դուք գոնե մեկ անգամ հրաժարվել եք, չէ, մի րոպե, հրաժարվել եք քաղաքացիությունից։ Ոչ, չեմ պատրաստվում, մի Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն։ Դե որ փորձեք հրաժարվեք, տեսնեք, որ դա ժամանակ է պահանջում։ Առաջին քայլը դիմում գրել, հետո 150,000 դրամ վճարել։ Ես մեկը, պարոն Կարապետյան ջան, զատնի չդնեք, դուք ասացիք ես զատնի դնողի տպավորություն եմ թողնում։ Հիմա վերահաստատում եք, եթե ընտրություններում դուք չհավաքեք Հիմա ավելի ագրեսիվ եմ վերահաստատում, ավելի ագրեսիվ։ Ի վերջո կբացահայտեք կալանավորված ժամանակ։ Մի բան է քննարկում։ Օրինակ, դուք կարող եք այդ հավակնոտ պնդման տակից դուրս գալ, որ ասում եք հաղթելու ենք, օրինակ, ժողովուրդի որոնք ձեզ են ընտրել, կարող է ընտրել, մտածում են ինչ կանենք, եթե պարտվենք, արդյոք Դե ախր նորից սկսում ենք զրոյից։ Փաշինյանի նման զրոյից ենք սկսում։ Մենք չենք պարտվելու, Ժողովուրդ ջան, հաղթելու ենք։ Հենց միշտ ինձ ուզում այդ պարտվողական Ձեր իշխանությունն է հունիսի 8-ին մենք հաղթելու ենք։ Պարոն Կարապետյան, ի վերջո կբացահայտեք իշխանությունը։ Ասում եմ հաղթելու ենք, ասում է երեխան։ Ներկայացուցիչներն ասում են, որ դուք բացահայտեք, երեխեք, քնար հարցը Պլան B ունեք, պլան B։ Միգուցե չեղարկվի ձեր ըստ էության գրանցում։ Շատ մոդայիկ հարց եք տալիս, բայց այդ հարցը տեղին չի։ Պարոն Կարապետյան, Մենք հիմա գնում ենք հաղթելու, պլան B, պլան D, պլան C։ Պարոն Կարապետյան, կալանավորված ժամանակ, ներողություն, կալանավորված Երեխեք, ինչ եք անում։ Հարգանք չկա մեկը մյուսի նկատմամբ։ Ներդնելու, այսինքն երաշխավորներ որպես դիտարկում եք Ռուսաստան, Չինաստան, Միացյալ Նահանգներ։ Տեսակ, հեսա դատավորը բռնի կալանք եք տանի։ Մասին խոսում եք, որովհետև դուք անմիջապես չեք կարող բանակցել Ալիևի Սևիկի ու Փաշինյանի պատճառով տանեն կալանքի ինձ։ Կալանավորման ժամանակ, ի վերջո կբացահայտեք, ով է ձեր Լավ կլինի, ձեր հարցին ամենահեշտն է։ Արդյոք մտավախությունն այն է, որ չեք կարող Լավ հիշեցիք։